Ողջույն. Այսօր հոկտեմբերի 7-ին նախ արտգործնախարարությունը հայտարարություն տարածեց, որ նախարար Արարատ Միրզոյանը մեկնել է Մոսկվա ԱՊՀ արտգործնախարարների խորհրդի նիստին մասնակցելու։ Ապա իմացանք, որ Փաշինյանը եւս Մոսկվա է գնացել 2 օրով, կմասնակցի ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստին։ Պետք է մասնակցի նաեւ Վլադիմիր Պուտինի ծննդյան արթիվ, ինչ որ լինի։ Այս հաղորդագրությունները շատերի համար անհասկանալի էին, տարօրինակ էին, որոշ խմբի համար հիասթափեցնող, շատերի համար էլ ոչ անակնկալ։ Բանն այն է, որ 2022 թվականի սեպտեմբերից հետո, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա եւ օկուպացրեց տարածքներ ջերմուկի ուղղությամբ, Նիկոլ Փաշինյանը քփական համարյա բոլոր պաշտոնյաների մակարդակով, Փաշինյանը ինքը, արտգործնախարար, ԱԺ նախագահը, ԱԽ քարտուղարը եւ այլն հայտարարեցին, որ դժգոհ են հապկից ու սկսեցին չմասնակցել ոչ հապկ, ոչ ԱՊՀ ձևաչափով նիստերին։ Ուղղակի բոյկոտեցին այդ նիստերը։ ԱՊՀ մասով ոչինչ չէին արձագանքում, ուղղակի ասում էին՝ հարմար չէ, գործեր ունենք, չենք պաստացում։ ՀԱՊԿ մասով բացատրում էին՝ ՀԱՊԿ-ը մեզ չօգնեց, չկատարեց պարտավորությունները։ Փաշինյանն ասուլիսում ասաց. Մենք պահանջում ենք, որ ՀԱՊԿ-ը պատասխանի մեկ հարցի. Որն է ՀԱՊԿ պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Այ հենց ՀԱՊԿ-ը կպատասխանի այդ հարցին, ու այդ պատասխանը կհամապատասխանի Հայաստանի պատկերացումներին, դա կնշանակի, որ ՀԱՊԿ-ի միջև հարցերը լուծված են։ Հակառակ դեպքում դուրս կգանք ՀԱՊԿ-ից։ 2022-ի նոյեմբերին Երևանում կայացած ՀԱՊԿ գագաթնաժողովում Նիկոլ Փաշինյանը չստորագրեց Հայաստանին օժանդակություն ցուցաբերելու որոշման նախագիծը։ Ասաց, որ դրանում բացակայում է ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ քաղաքական գնահատականը։ Ու սկսեցին ոչ ՀԱՊԿ-ին մասնակցել, ոչ ԱՊՀ-ին։ Ու թեև ԱՊՀ նիստերին չմասնակցությունը չէր բացատրվում, բայց հասկանալի էր, որ պատճառը նույնն է, քանի որ այդ կառույցներում հիմնական դերակատարը նույնն է։ Այս տարվա ապրիլին ԱՊՀ արտգործնախարարների խորհրդի նիստեր Միրզոյանը չմասնակցեց ու չտրվեց պարզաբանում։ 2023 թվականի հոկտեմբերին Ղրղստանի մայրաքաղաքում էլի նիստեր, էլի Միրզոյանը չմասնակցեց։ Մեկ օր անց դրանից ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների խորհրդի նիստեր նույն Բիշկեկում Փաշինյանը չմասնակցեց։ Հաղորդագրություն տարածեց կառավարությունը, թե Փաշինյանը զանգել է Ղրղստանի նախագահին եւ ասել, որ մի շարք հանգամանքների բերումով չի մասնակցի։ Այդ մի շարք հանգամանքները հանրությանը չբացատրվեց, թողնվեցին, որ ժողովուրդը ինքը հասկանա։ Ու ոչ միայն չէին մասնակցում, այլև բոլոր ասուլիսներում, ճեպազրույցներում, արտասահմանյան այցերում, հանդիպումներում, հատկապես արևմտյան հարթակներում խոսքի կեսը ուղված է լինում Ռուսաստանի Դաշնության քննադատությանը։ Հիմա հանկարծ այդ խանգարող հանգամանքները վերացան ու Փաշինյանը որոշել է մասնակցել ոչ միայն ԱՊՀ նիստին, այլև Պուտինի ծննդյան տորթից ուտել։ Մարդկանց մոտ իսկապես առաջացել են տրամաբանական հարցեր, որոնց պատասխանը չի տրվում։ Ինչու չէիք գնում եւ հիմա ինչու եք գնում։ Եթե սկզբունքային խնդիրներ էին, ապա այդ խնդիրները հիմա էլ կան։ Հիմա ինչու եք գնում։ Բա ուր մնաց ձեր լավ ենք անում, պետք կլինի դուրս եք գանք, սառեցնում ենք, տակացնում ենք եւ այլն։ Կարող է վախնել պարզվի, ՀԱՊԿ նիստերին եք գնում։ Դիվանագիտական լեզվով չգիտեմ դա ինչ է նշանակում, դիվանագետները կասեն, բայց ժողովրդական խոսքով դա կոչվում է թքածը լիզել։ Սա դիվանագիտական անսկզբունքայնության ամենացայտուն օրինակն է։ Անհասկանալի, չմեկնաբանվող, չարդարացվող քայլեր, ինչպես ասում են, ոչ մարդավարի խրովել գիտեք, ոչ մարդավարի բարիշել գիտեք։ Եթե դուք մի միջոցառման որոշելեք չմասնակցել, դառնում եք այնքան կոպիտ ու աղմկոտ սխալներով, որ սաղին թվում է, թե ահա հարաբերությունների վերջն է, բայց հետո նման կոպիտ սխալները կրկնելով վերադառնում եք։ Հիշում եք վերջին 2 տարիներին ինչքան են մեղադրել Ռուսաստանին։ Ամենատարբեր բաների մեջ, այլ ինքն է կազմակերպել Արցախի բլոկադան, ինքն է կազմակերպել պատերազմը, Ռուսաստանը Հայաստանում հեղաշրջում էր նախատեսում, մի քանի օր առաջ էլ մարդկանց էին բռնել LMP-ի գից տարան, թե Ռուսաստանն էր կազմակերպում Հայաստանում իշխանության յուրացում։ Մեր երկրում ամենաթունդ հակառուսներն անգամ
Նիկոլ Փաշինյանի բաժակի ընկեր հաստիկավոր արևմտամետները չեն, այլ ԿՊ խմբակցության պատգամավորները։ Բա ինչ փոխվեց։ Ձեր քայլերից ելնելով շատերն էին ասում, ահա գնում ենք Եվրամիություն, անգամ ստորագրավակ էին անում մի քանի հոգի, որ իբր մտնենք ԵՄ-ը։ Վայ ասում էին, Հայաստանը դուրս է գալիս ռսի սապոգի տակից։ Բա հիմա էլի գնացիր ընկարեց սապոգի տակ։ Սա Ժորժ ջան, վստահաբար անհասկանալի է նաև արևմտյան երկրների համար։ Այն որ Արտաքին գործերի նախարարն ու անվտանգության խորհրդի քարտուղարը արևմուտքից տուն չեն գալիս, այն ում հետ որ գնում են բանակցելու, բոլորի մոտ վստահ եմ, հիմա դեմքի անհասկանալի վիճակ է, թե այս ինչ եք անում։ Նրանք, ովքեր ձեզ հետ բան են պայմանավորվում, ոգևորված ձեր հակառուսական գծի կրակին յուղ են լցնում, նրանք էլ են զարմանում ձեր անհասկանալի պահվածքից։ Ժորժ ջան, սա նշանակում է զրո դիվանագիտություն։ Երկու տարվա մեջ երկիրը տանել ցնցումների, մեկ թեկել արևմուտք, մեկ թեկել հյուսիս, ու ամեն ինչը այսքան աղմուկով կարող են անել մարդիկ, որոնք ոչինչ չեն հասկանում պետության կառավարումից։ Հայաստանը մի հատ մեծ ավտոբուս է, որին հարբած վարորդը անծրագիր, անգաղափար, անքարտեզ քշում է, որքան արագություն ունի։ Մի կոմեդիա կա։ Վեց ընկեր հարբած նստում են մեքենան ու որոշում գնալ ծովապ։ Դեռ տեղ չհասած, վարորդի կողքին նստածը որոշում է հետ գնալ ու մի բաժակ էլ խմել։ Կտրուկ թեկում է ղեկը, ուղևորներից մեկը վնասվում է։ Մի քիչ գնում են, հետևին նստած ուղևորը հիշում է, որ կնոջ ծնունդն է ու պարզվում է, թեկում է ղեկը դեպի իր տանողությամբ։ Երկու-երեք նման փորձերից հետո շուռ են տալիս ավտոմեքենան։ Այդ ավտոմեքենան ձեր պահած երկիրն է։ Ոնց կարող է 3 տարում 4 անգամ քաղաքական կուրս փոխել։ Բայց հարց է նաև, թե ինչպես են քեզ վերաբերում ամենտեղ քո տանել հետ բերելուց հետո։ Օրինակ, եթե Ռուսաստանի հետ արճակատումից հետո վերադառնում ես, քեզ այդ երկրում ոնց են ընկալում։ Վեկտորի փոփոխությունը մոտավորապես կոստյում փոխելու նման բան է դարձել Նիկոլի համար։ Այն օրը ծաղրում էինք, որ արտգործնախարարը գնացել է Փարիզ ու 50 երկրների ներկայացուցիչներից հանդիպման համար ընտրել անասնապահական երկիր համարվող մավրիտանացիներին։ Իսկ դրանից առաջ էլ կառավարության նիստում քննարկում էր այցաբուծության ու ոչխարաբուծության հարցերը։ Դուք դրանից եք գլուխանում։ Ինչու եք մտել դիվանագիտական դաշտ, քաղաքական ասպարես։ Գուցե դա է մեր խնդիրների հիմնական պատճառը, որ տրասին ձուկ ծախողը դարձել է դեպուտատ, խոպանտեղ հեռախոս ծախողը դարձել է դեպուտատ, ղուշ թռցնողը դեպուտատ է, ռեստորանչին դատավոր է, պատմության դասատուն պաշտպանության նախարար է, խոպանտեղ տաքսու շոֆերը մարսպետ է, որպես թուրքի ագենտ ճանաչում ունեցողը նախարար, բանակից ու համալսարանից թռածը գերագույն հրամանատար։ Կարճ ասած, այս դիվանագիտական շպագատը հետևյալ բացատրություն ունի։ Եթե Նիկոլ Փաշինյանի իշխանության պահպանման համար պետք լինի համագործակցել Ռուսաստանի Դաշնության հետ, դա կանի առանց որևէ բան հաշվի առնելու։ Եթե պետք լինի թեքվել Բրյուսել, դա կանի մի պահ անգամ չմտածելով։ Այնտեղից կթեքվի Նյու Յորք, իրեն պետք եկած դեպքում Անկարա ու Բաքու, ու հետո էլի Մոսկվա։ Ելի մի հատ նայեք այս ֆոտոներին։ Ում հետ կարող եք ասել, որ ստացվել է վստահելի հարաբերություն կառուցել, վստահելի գործընկեր դառնալ։ Բոլորի անձրևանոցի տակ էլ կանգնել է, նայած թե իր իշխանությունը պահելու հրամայականը այդ պահին որն է եղել, ու որևէ մեկի հետ չունի վստահելի հարաբերություն։ Կարծում եմ, չկա նրա հետ բանակցության մտած որևէ մեկը, որ չի կռահել, որ Փաշինյանը ֆռացնող ու քցող է, իզմեր ու սկզբունքներ չունեցող մարդ։ Մենք հայերս գիտենք իր բնավորությունը, չէ՞ որ նա առաջինը մեզ է գցել։ Եթե սա լիներ իր անձնական հարցը, կասեինք ջանդամը հասնում է իրեն էլ, իր հետ շփողներին էլ, բայց այս ամենի արդյունքում տուժում է ժողովուրդը, պետությունը, մեր երկրի սահմանները, որոնք առանց այն էլ պաշտպանության ցածր մակարդակի վրա են։ Այս ավանտյուրան դուրս է գալու ժողովրդի քթից, ինչպես որ Արցախի հարցում ավանտյուրայից հետո պետությունից թողեց միայն զոհեր ու փախստականներ։